Վերջերս Պեկինում Չինաստանի թեյախմության մայրաքաղաքում բացվեց ամերիկյան Starbucks սրճարանների ցանցի թերևս ամենախոշոր խանութը։ Այն զբաղեցնում է 2700 քառակուսի մետր տարածք և ունի ավելի քան 400 աշխատող։ Զարմանալի զուգատիպությամբ նոր հետազոտության համաձայն առողջության համար սուրճի օգտակար ազդեցությունը այլևս անհերքելի է։ There are some headline benefits such as Սուրճի օգտագործումը կրճատում է տարբեր պատճառներով մահվան վտանգը, հատկապես նվազեցնում է սրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկը։ Ընդ որում այդ օգտակար հատկությունները դրսևորվում են օրական 3-ից 4 գավաթ սուրճ ըմպելու դեպքում։ Southampton-ի համալսարանի հետազոտողները բացահայտել են, որ սուրճը նվազեցնում է շաքարային դիաբետի, լյարդի հիվանդությունների, թուլամտության և նույնիսկ քաղցկեղի որոշ տեսակների առաջացման վտանգը։ Միակ բացառությունը ոսկրային համակարգի փխրունության հակված անձինքեն, այդ թվում հղի կանայք։ Սակայն գիտնականները շեշտում են, խոսքը զուտ սուրճի մասին է։ It's not about the sugar and the syrup. Անշուշտ այդ օգտակար հատկությունները որևէ աղերս չունեն սուրճի հետ գործածվող շաքարի օշարակների եւ թխվածքաբլիթների հետ։ Մեր հորդորն է մարդկանց օրական իրենց 3 կամ 4 գավաթ սուրճը հնարավորինս առողջ ըմբոշխնել, առանց որևէ հավելումների։ Առավելագույն օգուտը արձանագրվել է լյարդի հիվանդությունների դեմ պայքարում, ուստի սուրճի օգտագործումը կարող է դիտարկվել որպես ցիրոզի բուժում։ Սուրճի սիրահարների համար ևս մեկ օգտակար խորհուրդ՝ վայելեք սուրճը ընտանի կենդանիների շրջապատում։ Գործնական հոգեբույժ Հենի Լենքեսթերի խոսքերով կենդանիները բարենպաստ են ազդում ոչ միայն առողջության վրա, այլև կարող են խթանել բիզնեսը, պարզապես գրավելով հաճախորդների։ Այս խորհուրդը կարող է հետաքրքրել սուրճի մասնավոր խանութի սեփականատերերին։ Ամերիկայից Զայն Վաշինգտոն։